Եկ քրեական դատավարության օրենսգիրքը իր գաղափարական կողմով, գաղափարական ուղղվածությամբ, կարծում եմ մեր իրավակիրառողները, մեր իրավաբանական համայնքը արդեն վաղուց համոզվել է, որ հրիվ նոր որակ բերող փաստաթուղթ է այդ առումով ինձ համար որպես որոշակի առաջություն ունեցած մարդու համար։ Շատ ավելի կարևոր է, որ մենք պատրաստ լինենք կիրառելու քրեական դատավարության օրենսգիրքը, քան որ հնարավորինս շուտ այն ուժի մեջ մտնի։ Եվ այն ձևակերպումը, որ մեզ պետք է ոչ թե լավ քրեական դատավարության օրենսգիրք, այլ լավ քրեական դատավարություն, այստեղ շատ տեղին կարող է համարվել։ Որքան ինձ հայտնի է, նախարարությունը որոշում է կայացրել, որ քրեական դատավարության օրենսգիրքը եւ քրեական օրենսգիրքը լավ կլինի, որ զուգահեռ քննարկման եւ ընդունման ընթացակարգ ունենան, ինչը ոչ միայն լավ եւ ճիշտ որոշում է, հաշվի առնելով այն բազմաթիվ կապերը, որ քրեական եւ քրեադատավարական օրենսգիրքերը կան, այլ նաեւ հաշվի առնելով վերջին տարիների փորձը շատ երկրներում, եվրոպական ընդհանուր նաեւ ինչպես եվրոպական, այնպես էլ ոչ եվրոպական երկրներում վերջին տարիների փորձը ցույց է տալիս, որ նման բարեփոխումների դեպքում միաժամանակ են ընդունվում օրենսգիրքերը։ Դա ընդունված ձևաչափն է եւ դա պայմանավորված է այն փորձով, որ կուտակել են եվրոպական երկրները, որ երբ դու ունենում ես մեկ օրենսգիրք ընդունված եւ մյուսը չընդունված, դա նույնն է, որ շալվարի կեսը փոխես եւ մյուսը չփոխես։ Դա չի աշխատում։ Անկամ օրինակ Ղազախստանի փորձն է հետաքրքիր, որ նույն 2015 թվականի հունվարի 1-ից ոչ թե 2, այլ 4 օրենսգիրք միանգամից ուժի մեջ մտցրեցին, բացի քրեական եւ քրեադատավարական օրենսգիրքերից, նաեւ քրեակատարողական եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքեր։ Այսինքն այս փորձն է այսօր գերիշխողը, որը կարևոր հենք ունի, եւ ես ուրախ եմ, որ նախարարությունը այս մոտեցման կողմնակիցն է եւ հիմա բավական ակտիվ իրական աշխատանքներ են, որքանից հայտնի է, իրականացվում քրեական օրենսգիրքի լրամշակման առումով, որտեղ առաջին այսպես նախագծի առաջին տարբերակը արդեն որքան հայտնի է պատրաստ էր, բայց բնականաբար որոշակի ժամանակ պետք է, որպեսզի մշակվածության աստիճանով քրեական օրենսգիրքը հասնի քրեական դատավարության օրենսգիրքին եւ զուգահեռ ընթանա։ Ուզում եմ ասել, որ դա չի նշանակում, որ քրեական դատավարության օրենսգիրքը չի աշխատում, եթե կարելի է այդպես ասել, որտեղ շատ խաղապարներ, որ այնտեղ կան, մենք կարող ենք տեսնել, թե դատական նախադեպային պրակտիկայում, թե հեղինակային իրավունքի խնդիր չի, ուղղակի խաղապարների խնդիր է։ Շատ հարցեր մենք կարող ենք տեսնել շատ այլ տեղերում, եւ կարծում եմ, որ այս ժամանակահատվածը իօքուտ կլինի, որպեսզի մեր իրավաբանական հարցությունը ավելի լավ պատրաստված նոր պայմաններում աշխատի, որտեղ ավարտեմ խոսքս դրանով, ինչ որ սկսեցի, շատ ավելի վատ կլինի, եթե քրեական դատավարության օրենսգիրքը ընդհանրապես քրեադատավարական բարեփոխումները ոչ այնքան պատրաստված լինեն եւ ցախողման վտանգ լինի, դա շատ ավելի վատ է, քան ընդհանրապես ոչինչ չանելը ի պատկերացում։ Այս առումով ես կարծում եմ, որ նորմալ ընթացքի մեջ ենք։